Հաթուլ սոտ Հառնված է, չէ? Այդ է, ուր է ասել Ժամանակակիցը Ողջույն, ձեզ հետ է Արմատ 9-ը Շեկուտային մի հաղորդում, որտեղ խոսվում է Մի ռոպե Ողջույն, ձեզ հետ է Արմատ 9-ը Շեկուտային մի հաղորդում, որտեղ երիտասարդները փորձում են Ինչ նա ծավալ է Սպասի Բարև ձեզ Ձեզ հետ է Արմատ 9-ը Մշակութային մի հաղորդում, որտեղ խոսվում է ազգային Դու չես հասկանում, որ մշակութի մասին խոսալով չես կարա ձեռք բերես այն, ինչ որ կարա ձեռք բերես քաղաքականության մասին խոսալով Սրանց նմաններին ուղակի վարել է պետք Մշակույթը համատում են անսահման անդունդի հետ Անսահման է թվում ամենահարմարավետ փոխադրամիջոցներից մեկը մետրոն Միջանք ներքև պարզվեց լավ էլ սահմանափակ է, 9-ը կանգար, դե մի հատն էլ Չարբախ, եկել է ընդլայնվելու ժամանակը։ Գրավեք թեկուզ ամբողջ աշխարհը, ինչ օգուտ եթե չունեք հոգի և չգիտեք ինչ է ասված արվեստը։ Իսկ որն ա որ։ Շատերի համար։ Ինքն է արվեստը, իսկ շատերի համար սա։ Շատերի համար գիրք կարդալն է արվեստ։ Բնապահպանական ամենակարևոր արվեստներից մեկը, պահպանենք այն։ Հանում ես, այսա իրոք որ շատ մեծ մի արվեստ է Սապոն Բարդ արվեստա, փողի հոտ եմ առնում Ոպ, ես ինքս կներես, ես ինքս Այ Այսա շատ վտանգավոր արվեստ է Շեղք, ֆիլմ նկարել է նույնպես շատ կարևոր արվեստ է Հացի Կապը վեցին, չորդ մասիվ Ինչ հեղել Ան հասկանալի մի արվեստ է Հել տես ոնց աստացվան Ա, շատ լով Լուսանկարսիսունը նույնպես Շատ կարևոր, հետաքրքիր սիրուն մի արվեստ է Ինչ ես ամ Ինչ է պենք եսար, ժգտա, այսա շատ հետաքրքիր համով հոտով մի արվեստ կրտեցուք։ Ինքնա չեղք, առորյա ժամանակակից մի կարևոր արվեստներից մեկը։ Իրոք որ, ճահարասելը, շատ լուրջ մշակույթ է։ Ուտելն էլ է արվեստ, նայաց ոնց։ Իսկ իրականում,
Երաշտությունը իմ կյանքն է, ավելի ճիշտ, ավելի ստույգ ասեմ, ջազն է իմ կյանքը, որով 70 տարուց 50 տարի զբաղված եմ դրանով, բայց միջև ինձ եղել են ոչ իմ տարիքի ջազմեններ, ովքեր ջազ են նվագել Հայաստանում, ջազի հիմնադիր համարվում է Հայաստանում Արտեմի Այվազյանը, որը 1938 թվին ստեղծեց առաջին ջազ օրկեստրը, Big Band, մեծ օրկեստրը։ Արտեմի Այվազյանից հետո այդ խումբը սկսեց ղեկավարել Կոնստանտին Օրբելյանը։ Կոնստանտին Օրբելյանի հետո Մելիք Մավիսակալյան, Մարտին Վարդազարյան, Ստեփան Շակարյան, սրանք բոլորը են մարդիկ են, ովքեր միջև 60-ական թվերը ջազ են նվագել և ջազ են պրոպագանդել։ Ես ուղղակի նրանց շարունակողն եմ, կազմակերպում եմ ջազային միջազգային փառատոններ, հրավիրելով լավագույն ջազային կատարողների, դա և Չիկորեաներ և Ալջարովներ և Ջորջ Բենսոններ և Նյու Յորք Վոյսիսներ, շատ-շատերին, բոլորին դժվար է թվարկել, ես վերջերս մի թղթակից ասմա, նու Ջահել աղջիկ, ինձ ասմա, վերջի 2 տարում ջազը մոդայիկ է դարել Երևանում, ասցի, այ աղջիկ ջան, եսի չես խոսում, 60-ական թվերին էլ նվագել ենք, դահլիճի դռները ջարդել են, 70-ականներին էլ, 80-ական, միջև էսօր ջազը մնայուն մնում է ամենայն դեպս Հայաստան աշխարում, երբ պատահաբար եթերից լսեցի աստվածային երաժշտություն, բայց չէի հասկանում դա ինչա։ Եվ սկսեցի այդ կանալը անընդհատ որսալ, որ այդ 45 րոպեն լսեմ։ Հետո պարզվեց, որ դա 20-րդ դարի լավագույն դաշնակահարներից մեկը ջազային Օսկար Պիտերսոնն էր, որը և դարավ իմ ամբողջ կյանքի ուսուցիչը, հերակա իհարկե, որտեղ ես սկսեցի պարապել և զբաղվել լուրջ ջազով նրա Օսկար Պիտերսոնի սկավառակներով։ Հետաքրքիր ներքին փիլիսոփա ունեցող մարդիկ են, մեկ, հյուրասիրության մասին չեմ ասում, բարի կամեցող, իսկ ինչ վերաբերում է ավելի նեղ երևանցիների մասին, եթե հարցնեք, երևանցիները կարիերա չեն սիրում, շատ հետաքրքիր հումոր ունեն, ներքին շատ հարուստ կոնստիտուցիա ունեն և հետաքրքիր, և սև կաստյումի հետ սպիտակ նասկի չեն ակնում, երևի ես այսպես։ Սիրում եմ բեմը, այստեղ ամեն ինչ իրական է կան աշխարում, ասել է Օսկար Ուայլդը, իրոք որ արվեստն ամենաիրական ու ամենախորը աշխարհն է, շնորհակալություն իրական արվեստագետ Մաեստրո Լևոն Մալխասյան։ Արմատինը 3 Արմատինը 3 Արմատինը 3 3
Արմատինը։ Փորձենք քաղաքին տալ 5 կոլորիտը։ Ոչնչացնելով այս փորված եսիմ ինչը։ Մեզ անհրաժեշտ է 5 Արամի փողոցը։ Քարերը հետ ենք լցնում։ Խորը կտե, ավելի խորը, ավելի խորը։ Մեկը կողքից տենա, կմտածի նկարում եք էրոտիկ ժանրի մի ֆիլմ, բայց սա Արամի փողոցն է, Արամի հին փողոցը, որը կորցրել է իր կոլորիտը, քաղաքի մշակութային կոլորիտը։ Մորեք, ավելի խորը, ավելի խորը։ Փորձենք այս սև քարերով գոնե մի բան իմաստացնել։ Այստեղից էլ սկսվեց այդ ամեն ինչը 60-ականներին, ու մինչև հիմա շարունակվում է։ Երբ կպրծանի, չգիտեմ։ Երիտասարդներին հետաքրքիր ապրելու համար շատ բանա պետք։ Ցանկանայի, որ նրանք հետաքրքիր ապրեն իրենք իրենց հետ, իրենց ընկերների հետ։ Այի տեսակը, յուրահատկությունը չկործնեն երիտասարդները, որտեվ այի յուրահատկությունը շատ հետաքրքիր է և շատ բարդ է։ Դե առաջ շատ ունեի, իսկ հիմա մեր ակումբն է, որ դեղ 12 տարի գործում ենք։ Ջազի թարգմանություններից մեկը, գիտեք ոնց է, ջազ, գիտ, լայվ, կյանք։ Իրականում արվեստը ամեն տեղ է, ամեն ուր եք, չունի սահմանափակում, չունի տեղ, արվեստը փորձեք գտնել ձեր մեջ, ընդամենը խորանալը պետք։